Բարև ձեզ, շնորհավորաման օր եւ Սուրբ Ծնունդ։ Օր լրատվականի կիրակնօրյա թողարկումն է եթերում առաջինը 2022 թվականին։ Սկսենք պաշտոնական լրահոսից։ Հունվարի 4-ին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը տարեսկզբի առաջին աշխատանքային խորհրդակցությունն անցկացրել է ուժային կառույցների ղեկավարների մասնակցությամբ, բարձր գնահատելով ամանորյա տոներին ուժային կառույցների արդյունավետ եւ համագործակցված աշխատանքը, երկրի ղեկավարը նշել է, որ ի թիվս հանրապետությունը մարկա խնդիրների առաջնային են մնում անվտանգային հարցերը, քննարկվել է լայնորակարգ ընթացիկ աշխատանքների եւ նախատեսվող ծրագրերի ուղղությամբ։ Նախագահ Հարությունյանը մի շարք հանձնարարականներ է տվել հանդիպման մասնակիցներին երկրի ներքին ու արտաքին անվտանգության ապահովման առումով։ Իսկ որ մարտահրավերները շատ են, հստակ է առանց ավելորդ ապացույցների, տարին փոփոխություններով սկսվեց հունվարի 1-ից Լեհաստանը Շվեդիայից ընդունել է ԵԱՀԿ նախագահությունը։ ԵԱՀԿ տարածքում հակամարտությունների եւ ճգնաժամերի լուսման վրա կենտրոնանալու ծրագրերի մասին ավելի վաղ հայտարարել էր Լեհաստանի արտաքին գործերի նախարար Զբիգնև Ռաուն։ Լեհաստանի նախագահության ամբողջական ծրագիրը կներկայացվի հունվարին Վիեննայում, ինչպես հավաստիացրել է Ռաուն, Լեհաստանը նախագահողի պաշտոնում մտադիր է գործել համալիր եւ ակտիվ աշխատանքի մեջ ներգրավել ԵԱՀԿ բոլոր ինստիտուտները, առաքելությունները եւ բոլոր մասնակից պետություններին։ Իսկ Ֆրանսիան հունվարի 1-ին ստանձնեց Եվրոպական միության նախագահի պարտականությունները կես տարի ժամկետով։ Ֆրանսիացի վերլուծաբանները կանխատեսում են բարդ առաքելություն, քանի որ պետք է ապահովել կոշտ սահմանափակումներից հետո տնտեսության վերագործարկման պլանը։ Հայաստանն էլ 2022 թվականին ստանձնեց նախագահությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Տաջիկստանից նախագահությունը պաշտոնապես Հայաստանին է փոխանցվել 2021 թվականի սեպտեմբերին։ Հայաստանն արդեն ձևակերպել է կազմակերպությունում նախագահության առաջնահերթությունները հաշվի առնելով վերջին տարիների մարտահրավերները։ 2022 թվականի ավարտին ՀԱՊԿ-ում նախագահությունը Հայաստանից կանցնի Բելարուսին։ Եթե անկեղծ, ապա ի սկզբանե կար կարծիք գոնե փորձագիտական հանրույթում, որ այս պաշտոնը Երևանի համար կկրի պարզապես ձևական բնույթ, կանցնի անցնցում եւ հենց ժամանակը գա, նույն կերպ անցնցում կփոխանցվի Բելարուսին։ Բայց արի ու տես, որ շաբաթը ուրբաթից շուտ եկավ։ Հունվարի 2-ից ՀԱՊԿ անդամ երկրներից Ղազախստանում սկսվեցին բողոքի ցույցերը, որոնք բավական արագ վերածվեցին ուժայինների հետ բախումների։ Հունվարի 5-ին խոսքն արդեն վարչական շենքերի, ենթակառուցվածքների ու զինապահեսների գրավման մասին էր։ Նույն օրն էլ հայտնի դարձավ, որ ՀԱՊԿ-ը խաղապահ առաքելությամբ զորախումբ կուղարկի Ղազախստան, հիմքը ընդունելով այդ երկրի նախագահի դիմումը։ Օրվա առաջին կեսին զինվորականները Ալմատիում վերածրել են քաղաքի կենտրոնի շրջափակումը, հայտնում է Սպուտնիկ Ղազախստան Տելեգրամյան ալիքը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ հրապարակ են բերվել զրահափոխադրիչներ, զրահամեքենաներ, ինչպես նաև զինված ուժերով բեռնատարներ, ընդհանուր առմամբ մոտ 50 միավոր տեխնիկա։ Հաղորդվում է, որ շրջապատման մեջ հայտնված մոտ 200 ցուցարար զինված է եղել, լսվել են կրակոցներ։ Ըստ պաշտոնական աղբյուրների, բախումների ժամանակ վիրավորվել է 317 ոստիկան, ազգային գվարդիայի զինվորականներ, զոհվել է 1 տասնյակից ավելի մարդ։ Ղազախստանի նախագահ Տոկայևը դիմել է ՀԱՊԿ երկրների ղեկավարներին երկրում ահաբեկչական սպառնալիքը կանխելու հարցում օգնելու խնդրանքով։ Տոկայևը նաև հայտարարել է, որ երկրում տեղի ունեցողը դիտարկում է որպես արտաքին ագրեսիա արտասահմանում նախապատրաստված ահաբեկչական խմբավորումների կողմից։ ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Ղազախստանում ստեղծված իրավիճակին եւ այդ երկրի կողմից ՀԱՊԿ-ին ուղված դիմումին, մասնավորապես նշելով, որ հավաքական անվտանգության խորհուրդը հավաքական անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածի համաձայն որոշում է կայացրել սահմանափակ ժամանակահատվածով Ղազախստանի Հանրապետություն ուղարկել ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժեր այդ երկրում իրավիճակի կայունացման եւ կարգավորման նպատակով։ Օրվա առաջին կեսին կազմակերպության քարտուղարությունը պաշտոնապես հայտարարեց, որ խաղաղապահ ուժերը մեկնել են Ղազախստան։ ՀԱՊԿ խաղաղապահ ստորաբաժանման կազմում են Ռուսաստանի Դաշնությունը, Հայաստանը, Բելարուսը, Տաջիկստանը եւ Ղրղստանը ներկայացնող ուժերը։ Ըստ աղբյուրի, ՀԱՊԿ խաղաղապահ ուժերի կազմում են ռուսական օդադեսանտային ուժերը, որոնց հիմնական գործառույթն է լինելու պահպանել պետական եւ ռազմական օբյեկտները, նպաստել երկրում կայունության հաստատմանը։ Ըստ զանգվածային լրատվամիջոցների, ռուսական խաղապաստորաբաժանումների խմբավորումը
կազմված է օթադեսանտային զորքերի հատուկ նշանակության ստորաբաժանումներից։ Նրա կազմից առաջատար ստորաբաժանումները արդեն սկսել են կատարել իրենց առաջադրված խնդիրները, հայտնել են կազմակերպության քարտուղարությունից։ Երևանի զարգացումներին արձագանքել է արտգործնախարարությունը, անհանգստություն հայտնելով բռնությունների կապակցությամբ և հույս հայտնելով, որ անհրաժեշտ քայլեր կձեռնարկվեն հետագա բախումները կանխելու և քաղաքացիների խաղաղ հավաքներ անցկացնելու իրավունքի իրացման համար անհրաժեշտ հանդուրժողականության մթնոլորտի վերականգնման ուղղությամբ։ Ղազախստանում Հայաստանի դեսպանության տվյալներով այս պահին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում տուժածներ չկան։ Շաբաթվա վերջին Ղազախստանում իրավիճակը շարունակում էր լարված մնալ, երկրի տարբեր հատվածներում շարունակում են ցուցարարների և ուժայինների բախումները, զոհերի և վիրավորների մասին տեղեկությունները դեռ կցկտուր են ոչ ամբողջական։ Ղազախստանից դուրս այս թեմայի շրջանակներում դիվանագիտական փոխհրաձգություն է շարունակվում ծանր քաշայինների միջև։ Չինաստանը իրեն այդ զարգացումներին դուրս հայտարարեց, ի սկզբանե արտգործնախարարի մակարդակով ընդգծելով, որ կատարվողը Ղազախստանի ներքին գործն է։ 5-7 ուշ երեկոյան Ղազախստանի ուժայիններն ազատել են ցուցարարներից Ալմատիում նախագահի նախկին նստավայրը։ Ալմատիում պետական մարմինների բոլոր շենքերը հսկողության տակ են, փոխանցում են Ղազախստանի պաշտոնական աղբյուրները։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևը ուրբաթ առավոտյան հայտարարել է, որ սահմանադրական կարգը հիմնականում վերականգնվել է երկրի բոլոր շրջաններում և տեղական իշխանությունները վերահսկում են իրավիճակը։ Ղազախստանի ամբողջ տարածքում, սակայն, դեռ պահպանվում է արտակարգ դրության ռեժիմը, առանձին բնակավայրերում շարունակում են բախումները ուժայինների և ցուցարարների միջև։ Ղազախստանի ներքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ զանգվածային անկարգությունների այն մասնակիցները, որոնք չեն կատարի զենքը վայր դնելու պահանջները, կոչնչացվեն։ Միջազգային արձագանքի մասին հունվարի 6-ին Ղազախստանի նախագահի խնդրանքով այդ երկիր մեկնեցին ՀԱԲԿ ուժերը։ ՀԱԲԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտնել է, որ զորքերի տեղաբաշխումը արդեն սկսել է և ակնկալվում է, որ խաղաղապահ զորքերի առաքելությունը կարճ կտևի։ Նրա խոսքով աշխատանքային կարգով ՀԱԲԿ անդամ բոլոր պետությունները պատրաստակամություն են հայտնել իրենց ստորաբաժանումներով մասնակցել և սկսել է դրանց տեղափոխումը։ Հայաստանի մասնակցությունը կլինի շուրջ 100 զինծառայողի կազմով։ Ըստ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության, հայ խաղաղապահների խնդիրը Ղազախստանում ռազմավարական նշանակության օբյեկտների պահպանությունն է լինելու։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղաղապահ կոնտինգենտը չի մասնակցում մարտական օպերացիաներին, հայտարարել են Ղազախստանի պաշտոնական աղբյուրները, նշելով, որ խաղաղապահները պատասխանատու են պետական օբյեկտների պահպանության համար։ Արդեն հայտնի է նաև, թե ով է գլխավորելու Ղազախստանում ՀԱԲԿ խաղաղապահ առաքելությունը։ ՌԻԱ Նովոստին, վկայակոչելով Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության աղբյուրները, տեղեկացնում է, որ Ռուսաստանի Դաշնության օթադեսանտային ուժերի հրամանատար գեներալ գնդապետ Անդրեյ Սերդյուկովը նշանակվել է Ղազախստանում ՀԱԲԿ խաղաղապահ ուժերի գործողությունների հրամանատար։ Արևմուտքից հնչած արձագանքների մասին, ի պատասխան հնչած քննադատություններին, ՀԱԲԿ-ից պաշտոնապես հայտարարեցին, որ Ղազախստան խաղաղապահներ ուղարկելու մասին տեղեկացրել են ՄԱԿ-ին, ՀԱԲԿ գլխավոր քարտուղար Զասի ստորագրությամբ ուղարկված նամակով։ Կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի նամակն ուղարկվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին։ Ըստ BBC-ի ռուսական ծառայության նամակում նա տեղեկացրել է Ղազախստանի տարածքում խաղաղապահ գործողություն անցկացնելու մասին, դա սակայն Վաշինգտոնից հնչող մտահոգությունները չի պակասեցնում։ ԱՄՆ-ը տարբեր մակարդակներով հայտարարել է, որ Ղազախստան ՀԱԲԿ ուժեր ուղարկելու վերաբերյալ դեռ հարցեր ունի։ Հարցեր չունի Չինաստանը, այդ երկրի դիրքորոշումը ներկայացրել է արտաքին գործերի նախարարը, հայտարարելով, թե Ղազախստանում կատարվողը այդ երկրի ներքին գործն է։ Արձագանքել է թուրքական աշխարհը, Էրդողանը ղազախական ճգնաժամը քննարկել է Ադրբեջանի, Ուզբեկստանի և Ղրղստանի նախագահների հետ։ Պաշտոնական Անկարայի տարածած հաղորդագրության համաձայն, Էրդողանն իր ադրբեջանցի, ուզբեկ և ղրղզ պաշտոնակիցների հետ զրույցներում համոզմունք է հայտնել, որ եղբայրական Ղրղստանը երկխոսության միջոցով կհաղթահարի ցակած խնդիրը։ Ավելի կոշտ է արտահայտվել թուրքական ընդդիմությունը։ Թուրքիայի նախկին վարչապետ, ներկայումս ընդդիմադիր Ահմեդ Դավութողլուն, Թվիտերի իր պաշտոնական էջում մասնավորապես գրել է, թե մտահոգիչ է, որ այդ զարգացումների հետևանքով Ղազախստանը ստիպված օգնություն է խնդրել Հայաստանի նախագահած հավաքական անվտանգության կազմակերպությունից, իսկ բուն Ղազախստանում իրավիճակը դեռ մնում է չլիցքաթափված ու պայթյունավտանգ։
քաղաքական տարին լի երվայրի վերումներով, սպասված կամ անսպասելի մարտահրավերներով, օգտագործված կամ գուցե նաև կորսված հնարավորություններով, անշուշտ այս դեպքում կարծիքները կարող են լինել տարբեր, որոշ դեպքերում նաև հակասական։ Այսօր լսելու ենք Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Նելի Բաղդասարյանի կարծիքն ու գնահատականը։ Բարև ձեզ, շնորհակալություն զրույցի իրավերի ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Քաղաքական տարին թեր սկսեց Ղազախստանը, որքան էլ մեզնից հեռու, որքան էլ այսպես ասենք այս հանդիպման համար չնախատեսված, բայց թոփ թեման սա է, առաջարկում եմ հենց դրանից էլ սկսենք։ Ինչ կատարվեց և ինչ է կատարվում Ղազախստանում։ Տեսեք, եթե իսկապես մենք գտնվում ենք նույն եվրասիական տարածաշրջանում, ապա որևէ կերպ այս իրադարձությունները չեն կարող մեր ուշադրությունից դուրս մնալ, և կարծում եմ, որ հենց այս տրամաբանությամբ էլ մենք ամենայն ուշադրությամբ հետևում ենք այս իրադարձություններին։ Իհարկե, Ղազախստանը մեր բարեկամ պետությունների շարքում չէ, երբևէ չի թաքցրել իր այսպես համակրանքը Ադրբեջանի նկատմամբ, քանի որ Կասպյան հանգյակի այն 5 անդամներից մեկն է, որը գրեթե անամփ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ։ Մշտապես հանդես է եկել Ադրբեջանի տարածքային ամբողջականության աջակցության հայտարարություններով և ընդհանրապես ունի գրեթե փայլուն հարաբերություններ Ադրբեջանի հետ։ Բայց այնքանով, որքանով այս գործընթացները կատարվում են նույն տարածաշրջանում, բնականաբար մենք ամենայն ուշադրությամբ հետևում ենք այս գործընթացներին, և այստեղ նույնիսկ չկա անգամ քաղաքագիտական այն տերմինը, թիթեռնիկի էֆեկտի տրամաբանությունն անգամ չկա, այսինքն սրանք ուղղակիորեն կարող են ազդել նաև մեր տարածաշրջանի վրա, և կարծում եմ, որ արդեն իսկ այս գործընթացները լայնորեն քննարկվում են հայ փորձագիտական, հասարակական, քաղաքական դաշտում, պաշտոնական շրջանակներում, կապված այն հանգամանքի հետ, որ Հայաստանը որպես ՀԱՊ խորհրդի նախագահող պետություն փաստացի ՀԱՊ կազմում խաղապահ զորք ուղարկեց Ղազախստան։ Եվ այս իրողությունները, իհարկե մենք այստեղ եթե ապայի տարածք երևի թե չմտնենք, այսինքն արդեն իսկ կայացած իրողություն է, որ ՀԱՊԿ-ը խաղապահ զորք ուղարկեց ուրեմն Ղազախստան, այսինքն այստեղ սա մի գործընթաց է, որը կարող է իհարկե ունենալ իր դրական և բացասական հետևանքները, բայց այնուամենայնիվ կարծում եմ արդեն իսկ սա իրողություն է։ Փաստացի ՀԱՊԿ-ը գործեց, և այստեղ իհարկե որքան էր զարմանալի է գործեց, և այո, հայ հասարակական քաղաքական դաշտում, հայկական հասարակական քաղաքական դաշտում հենց սա է քննարկում, որ եթե ՀԱՊԿ-ը այդքան գործունակ կառույց էր, ապա կարող էր գործել օրինակ 44 օրյա պատերազմի ժամանակ, երբ Հայաստանի ինքնիշխանության էր արտաքին անվտանգության էր վտանգ սպառնում, կամ առնվազն 2021-ի մայիսին, երբ 21 թվականի այսին, երբ որ բռնազավթման մենք դեպք ունենք Հայաստանի տարածքների, և իհարկե այս ուրեմն արդարացված են այս հարցերը, կարծում եմ, բայց նորից եմ կրկնում, փաստացի մենք արդեն ունենք գործընթաց, և այս գործընթացի հետևանքները իհարկե լայնորեն քննարկվում են բոլոր պետությունների կողմից, այդ թվում օրինակ Ռուսաստանը սրան այս գործողությունները որակում է որպես ուրեմն բանդային խմբավորումների վտանգավոր գործողություններ, և ԱՄՆ-ը լեգիտիմություն է տեսնում ՀԱՊԿ-ի այս զորքերի տեղակայման հարցում, Թուրքիան և մնացած թուրքալեզու պետությունները իրենց գնահատականները տվեցին այս հենց դա ավելի հետաքրքիր էր, տեսեք, թուրքական կողմը ըստ երևույթին Ղազախստանի հետ ունի բավական սերտ հարաբերություններ, բուն Թուրքիան և Ղազախստանը բավական սերտ հարաբերությունների մեջ են, և շատերը սպասում են, որ թուրքական միջամտություն ամեն դեպքում կլինի, բայց փոխարենը եղավ, այսպես ասենք, հայտարարություն, որ հավատում են, որ ամեն ինչ լավ կլինի, այսպես ասենք։ Ես կարծում եմ, որ սա նույնիսկ ուշացած արձագանք էր Թուրքիայի կողմից, պետք էր երևի թե առավել օպերատիվ արձագանք ըստ այն տրամաբանության, որ նրանք գտնվում են թուրքալեզու պետությունների մեկ կազմակերպության մեջ, բայց այնուամենայնիվ փաստորեն բավական ուշացած արձագանք էր, և այո, տեսաբաների, փորձագետների մի մասը այստեղ թուրքականության հետք է տեսնում, իհարկե Ղազախստանում տեղի ունեցած այս գործընթացները ի սկզբանե սոցիալական էին, և
որևէ մեկը չի կարող սահերքել, որտեղ սրանք տարիներով հասունացած գործընթացներ էին, բայց այնուամենայնիվ կան նաև ազգայնական ռադիկալ խմբավորումների գործողություններ, և սա է հիմք տվել, կարծում եմ, որ հնարավոր է, որ սա է հիմք տվել, որ նախ Տոկաևը դիմի Հապկին, ուրեմն օգնության խնդրանքով, կամ Հապկ անդամպետությունները այստեղ զորք մտցնեն հենց այդ հիմքով, որ փաստացի ըստ այս ամբողջ փաթեթի, փաստաթղթային փաթեթի տրամաբանության, սա նաև դիտարկվում է որպես հակաբեկչական գործողություն։ Իհարկե այս գործընթացները մենք չենք կարող այս պահին միանշանակ գնահատական տալ, դա շատ անշնորհակալ գործ կլիներ մեր կողմից, որովհետև այսօրվա մերտված գնահատականը վաղը կարող է ընդհանրապես արդիական չլինել, կապված գործընթացների ուրեմն պարզաբանման նոր մանրամասների հայտ գալու հետ, բայց փաստացի Նազարբայևի խորհրդական օրինակ երեք չէր ժխտում, որ կային այդպիսի խմբավորումներ, միշտ եղել են, և դրանք ժամանակի մի մասը չեզոքացվել է, մյուս մասը մնացել է, իհարկե այս ամենը պետք է, կարծում եմ, դիտարկել որպես լուրջ հետաքննության թեմաներ, և սա կարելի է, կարծում եմ, որ հետագայի գործ է։ Այս պահին կարծում եմ, որ կայունության վերականգնման խնդիր կա, կա կառավարության, նոր կառավարության ձևավորման խնդիր Ղազախստանում, և եթե իհարկե այս բոլոր գործընթացները տեղ ունենան, հավանաբար իրավիճակը կարող է գնալ դեպի կայունացում, բայց կարծում եմ, որ լատենտ մակարդակում գործընթացներ Ղազախստանում դեռևս կարող են լինել, հատկապես ազգայնական այդ ռադիկալ խմբավորումների գործունեության հետ կապված։ Արևմուտքի արձագանքի մասին խոսենք, չնայած շատ փորձագետներ, այսպես ասենք, հույս ունեին, որ Հապկի ներկայությանը արևմուտքը շատ կոպիտ արձագանք կտա, համենայն դեպս հրապարակի վրա բավական չեզոք, բավական չափավոր գնահատականներ են հնչում արևմուտքից։ Միանշանակ այո, և կարծում եմ, որ այս դեպքում իհարկե արևմուտքը կարող է այսօր լռել, իսկ վաղը այս գործընթացները ծառայեցնել, օրինակ տարբեր ճնշման որպես մեխանիզմ ծառայեցնել, որ իբրև թե մարդու իրավունքների, ժողովրդավարության և այլ սկզբունքներ են խախտվել, և կարծում եմ, սա դարձյալ աշխարհակահաղաղակության մեջ լիովին արդարացված կարող է լինել։ Վերջապես անցնենք մեր հանդիպման բուն թեմային։ Անցած տարին 2021 թվականը քաղաքական առումով ինչպիսին էր Արցախի համար։ Եթե կարելի է բնութագրել այս տերմիններով, ապա կարելի է բնութագրել որպես կայուն ծանր։ Եվ պետք է ասել, որ անցած քաղաքական տարին ընդհանրապես աչքի ընկավ մեծ լարվածությամբ։ Իրականում, եթե դիտարկենք հասարակությանը, հասարակությունը հաղթահարեց 44 օրյա պատերազմից հետո ստեղծված այդ ապատիկ վիճակը, և սկսեց առավել զգայուն արձագանքել քաղաքական գործընթացներին, և կարծում եմ, որ սա դրական է, որովհետև հասարակությունը, նաև հասարակական քաղաքական միտքը պետք է որոշիչ լինի այս քաղաքական գործընթացներում, և այս իմաստով կարծում եմ, որ այո, մենք իսկապես պետք է դուրս գանք այս իրավիճակներից, և յուրաքանչյուր քաղաքական գործընթաց պետք է համարժեք գնահատականի արժանանա։ Որոշ հատվածների մասին խոսենք ավելի մանրամասն։ Անվտանգության բաղադրիչը Արցախի համար նախորդ տարվա ընթացքում ամրապնդվեց, թե թուլացավ։ Տեսեք, մենք ունենք անվտանգության երկու բաղադրիչ, դա ներքին անվտանգային բաղադրիչն է, ԱՀ պաշտպանության բանակն է, և ըստ այդմ ներքին բաղադրիչներն են շարունակում ամրապնդվել, ես կընդգծեի զենքի օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին այդ օրենքը, և կվկայակոչեի ոստիկանական զորքերի հետ կապված այդ օրենսդրական կարգավորումները, իհարկե ներքին անվտանգության ամրապնդման տեսանկյունից սրանք կարող են լրացուցիչ ուրեմն մեխանիզմներ լինել։ Իհարկե խոսել անվտանգային փաթեթի լիարժեքության մասին այսօր կարծում եմ այն իրավիճակում, ինչ իրավիճակում, որ մենք հայտնվել ենք, կարծում եմ, որ տեղին չի լինի։ Սա մի գործընթաց է, որը շարունակական համալրման, ամրապնդման կարիք ունի։ Ինչ վերաբերում է արտաքին անվտանգային բաղադրիչին, ապա կարծում եմ, այստեղ պետք է միանշանակ առանձնացնել Ռուսաստանի Իդաշնության Խաղապահության ուրեմն ինստիտուտի դերակատարությունը, և նրա ընդհանրապես խաղապահության
հաղորդության դերը եւ կարծում եմ որ փաստացի այսօր մենք ունենք մեկ ելք հաղորդակցային ելք դեպի աշխարհ որը վերահսկվում է Ռուսաստանի Դաշնության Խաղապահության կողմից եւ կարծում եմ որ ընդհանուր առմամբ այս գործընթացներում փաստացի շատ կարևորում ենք նաև կարևորում ենք Ռուսաստանի Դաշնության ուրեմն խաղապահության ինստիտուտի ներդրումը եւ այսօր այն բոլոր հասարակության մեջ իհարկե կան մտահոգություններ նաև խաղապահության ինստիտուտի երկարաժամկետայնության եւ բազմաթիվ այլ հարցերի մասին ես կարծում եմ որ Ռուսաստանի Դաշնությունը համենայն դեպս ձգտում է ցույց տալ խաղապահության օրինակելի ուրեմն գործելակերպ Եվ սրանով պայմանավորված իհարկե նա կարող է հավակնել երկարաժամկետության, ինչը բխում է նաև իհարկե մեր շահերից։ Բայց այն անվտանգային միջավայրը, որտեղ որ մենք ենք գտնվում, իհարկե խոսում է ենթադրում է շատ լուրջ անվտանգային մեխանիզմներ, որովհետև ինչու եմ ասում, որովհետև մենք ունենք շփման գծի հատվածներ, որոնք 50 մետրից մինչև 1 կիլոմետր են, երբևէ չենք ունեցել կարծես թե այդպիսի մերձակայություն, բայց ընդհանուր եւ նման պայմաններում իհարկե դժվար է խոսել անվտանգային մեխանիզմների լիարժեքության մասին։ Կարծում եմ, որ սրանք պետք է մարդկային ռեսուրսին զուգահեռ անպայմանորեն տեխնիկական մեծ բաղադրիչ պետք է ունենան, այսինքն մշտադիտարկումը, կրկնակի մշտադիտարկումը, սրանք պետք է մշտապես լինեն։ Եվ ինչպես նաև միջդիրքային, ուրեմն այդ հատվածներում զորքերի հերացումը, այսինքն սա եւս լրացուցիչ մեխանիզմ կարող է դիտվել։ Հակամարտության կարգավորման մասին խոսենք, արդեն 1 տարի մի փոքր ավելի Ալիևը փորձում էր աշխարհին եւ ուժային կենտրոններին համոզել, ցույց տալ, որ հակամարտությունն արդեն չկա։ Հաջողվեց։ Կարծում եմ, որ ոչ։ Կարծում եմ, որ ոչ, ինչու չհաջողվեց, որովհետեւ որքան էլ որ Ադրբեջանը տիրապետում է տնտեսական մեծ ռեսուրսների եւ կարող է ազդեցություն ունենալ այդ աշխարհի կարծիքի վրա, այնուամենայնիվ դա տեղի չունեցավ, այն իհարկե սպառվեց ներքին լսարանում, արտաքին լսարանում նա սպառում չունեցավ։ Եվ ինչ վերաբերում է հակամարտության կարգավորման թեմային, ապա սրան զուգահեռ նրանք սկսեցին զարգացնել նաեւ թուրքական խաղապահության, այսպես կոչված խաղապահության մասին խոսույթը, որ փաստացի ես կարծում եմ, որ այս խոսույթը դեռևս զարգանալու է, այսինքն ռուսական խաղապահության դերի կողքին նրանք մշտապես արդեն իսկ տեղեկատվական խոսույթ մցրեցին ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնի նշանակության մասին տեղեկույթ, ինչը կարծում եմ հեռահար նպատակներ ունի, բայց այնուամենայնիվ հակամարտության այս կարգավորման թեման նորից եմ կրկնում սպառում գտավ ներքին լսարանում։ Ինչ փոխվեց կարգավորման դրամաբանության մեջ կամ արդյոք փոխվեց որևէ բան։ Ընդհանրապես կարգավորման դրամաբանության մեջ մենք նախ պետք է ասել, խոսել այն մասին, որ ես վերջերս իմ հարցազրույցներից մեկում ընդգծեցի այն փաստը, որ մենք ունենք անորոշության մղված կարգավիճակ։ Մենք ունենք հետաձգված կարգավիճակ, որը հավասար է դարձյալ ստատուս քվոյի։ Դրական է, թե բացասական, սա մեր իրականությունն է, այսինքն սա իրողություն է, որ հետաձգված կարգավիճակը հավասար է ստատուս քվոյի, այսինքն սա արդեն ինչ-որ կարգավիճակ է, սա արդեն իսկ որոշակի կարգավիճակ է, եւ ես կարծում եմ, որ եթե մենք այս գործընթացներում իհարկե հակամարտության կարգավորման խոսույթում գրեթե ոչինչ չի փոխվել, առավել մեծ ուշադրություն սկսել են դարձնել հումանիտար եւ մշակութային հարցերի վրա, բայց սրանք եւս իհարկե այս փուլի համար կարծում եմ, որ պահանջված են։ Իսկ ինչ վերաբերում է կարգավիճակի խնդիրներին, ապա կարծում եմ, որ այս ուղղությամբ դարձյալ աշխատանք տարվում է, համենայն դեպս որևէ առումով Յակոմինսկի խմբի համանախագահության մանդատի եւ ձեվաչափի փոփոխության խնդիր դրված չէ, եւ այն, որ Յակոմինսկի խմբի համանախագահությունը մնում է միակ կարգավորման ձևաչափը, սա եւս մնում է, եւ ես կարանձնացնեի հատկապես տարեվերջին 2021 թվականի վերջին դեկտեմբերի 2-ից 3-ը Ստոկհոլմում տեղ ունեցած ՀԱԿ նախարարների խորհրդի համաժողովում հնչած կարծիքները, ՀԱԿ-ի գործող նախագահի ուրեմն
ելույթը յակը Մինսկի խմբի անդամ երկրների ելույթները եւ եզրափակիչ հայտարարությունը, որտեղ փաստացի նշվեց, որ հակամարտությունը կարգավորված չէ եւ այս գործը շարունակում է կատարել յակը Մինսկի խմբի համանախագահությունը։ Հերթական պատերազմը մոտեցրեց թե հեռացրեց հակամարտության վերջնական կարգավորումը։ Ես կարծում եմ, որ հեռացրեց հակամարտության կարգավորումը եւ անորոշության մղեց առավելապես։ Այն հանգամանքը, որ այսօր Ալիևը փորձում է փութկոտությամբ, ամենայն փութկոտությամբ վերջ տալ հակամարտության դիսկուրսին, ընդհանրապես, որ չկա հակամարտություն, կա Ղարաբաղի տնտեսական շրջան եւ այլն, սրանք Ալիևի խոսքերն են եւ այլն, խոսում է այն մասին, որ Ալիևը ինքը մտավախություններ ունի, որ հերթական ստատուս քվոն կարող է ձգվել եւ դա կարող է տևել տասնամյակներ, իսկ այս ընթացքում պարզ է, որ խաղապահության ներկայության ժամկետը մեր օգտին է աշխատելու եւ մեր պետականության ամրապնման օգտին է աշխատելու։ Եվ կարծում եմ այս իմաստով չնայած մղվել է անորոշության, բայց նաեւ գուցե այս անորոշության ընթացքում ժամանակը ճիշտ օգտագործելու խնդիր ունենք հենց մենք։ 2022-ը բավական բուռն սկսվեց, չի թուլանում լարվածությունը ուկրաինական հատվածում, Սիրիան շարունակում է լարվածության օջախ մնալ, Աֆղանստանում ամեն ինչ միանշանակ չէ, վերջին օրերին էլ ավելացան ղազախական այդ ցնցումները, աշխարհը առավել քան անհանգիստ է եւ տարին դեռ նոր է սկսվում։ Այս ամենի հաշվարկով Արցախում ինչ անելիքներ ունենք, ինչ ակնկալիքներ ունենք եւ որն ենք համարում գլխավոր անելիքը։ Այո, իսկապես աշխարհն անհանգիստ է եւ մենք սա տեսնում ենք, որ հատկապես դեկտեմբերի ամբողջ ընթացքում տեղ ունեցան գործընթացներ, որոնք ուղղված էին աշխարհում անվտանգային կարգի ամրապնդմանը, աշխարհի երկու բևեռները փաստացի զբաղված են հենց անվտանգության կայուն միջավայր ստեղծելու գործով, որքանով էլ կա արճակատում, կողմերը ձգտում են խուսափել այս արճակատումից, նույն ուկրաինական ճգնաժամի պայմաններում ամեն դեպքում գործընթացներ տարվում են։ Ես կվկայակոչեի այս իմաստով հունվարի 3-ի հայտարարությունը 5 պետությունների կողմից միջուկային զենքի չկիրառման։ Հունվարի 3-ի փաստաթղթի ամիջական շարունակությունը պետք է համարել հունվարի 10-ին Ռուսաստան ԱՄՆ բանակցությունների հերթական հանդիպումը, հունվարի 12-ին ԱՄՆ ներողություն ՆԱՏՕ Ռուսաստան ուրեմն խորհրդաժողովը եւ հունվարի 13-ին փաստորեն ՅԱԿ-ը մշտական խորհրդի նիստը, որը դարձյալ ամենատանգային թեմաներով է։ Ինչ վերաբերում է Արցախին, այս բոլոր գործընթացներում իհարկե մենք, ինչպես արդեն նշեցի, որոշակի կարգավիճակում ենք կապված խաղապահության կողմից հրադադարը վերահսկելու ռեժիմով։ Այսինքն, իրականում ինչ պետք է արվի այս ընթացքում եւ ընդհանրապես ակնկալիքներն Արցախի եւ ուրեմն գործողությունները։ Կարծում եմ, որ այս ուղղությամբ մենք բավական շատ անելիքներ ունենք, ընդհանրապես 2021 թվականը իհարկե այդ գործընթացներն էին, որ մենք իսկապես այդ որոշակիորեն հաղթահարեցինք այդ ուրեմն քաղաքական ճնշվածությունը, եւ կարծում եմ, որ այս պահին արդեն գործընթացները պետք է լինեն Արցախ եւ աշխարհ գործընթացները, այսինքն ծրագրի մեկնարկ պետք է տրվի, եւ այն, որ մենք ունենք հակամարտության խնդիր, որը որ փաստացի մենք ամեն այս բոլոր process-ներում սպասում ենք ՅԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության այցին տարածաշրջան, եւ եթե ապրիլի 13-ի 21 թվականի ապրիլի 13-ի ծրագրային գրության մեջ արդեն իսկ պարզ էր, որ համանախագահները պետք է ժամանեն տարածաշրջան, այնուամենայնիվ դա տեղի չունեցավ, եւ 21 թվականի նոյեմբերին ու դեկտեմբերին ՅԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահների հայտարարության մեջ հասկանալի էր, որ կան խոչընդոտող գործընթացներ, այսինքն 22 թվականի ընթացքում այնուամենայնիվ գործընթացները պետք է տանել նրան, որ համանախագահության այցը կայանա։ Երկրորդ այն հանգամանքը, որ տեսեք, Ադրբեջանը հետևողականորեն շարունակում է իր քաղաքականությունը, Արցախը փակ գոտու կամ
գորշ գոտու վերածելու, տվյալ դեպքում իհարկե գորշ գոտին առավել խիստ բնթագրում է, բայց նրա բոլոր գործընթացները, բոլոր գործողությունները տանում են հենց դրան։ Չնայած սրան, մենք այս 21 թվականի ընթացքում ունեցանք բազմաթիվ պատվիրակությունների այցեր և որևէ մեկին չմտահոգեց Ադրբեջանի սև ցուցակում հայտնվելու փաստը, ընդհուպ մինչև հատկապես Ֆրանսիայից եղան պատվիրակություններ, որոնք որ հաջորդ օրը իհարկե հայտնվեցին ուրեմն Ադրբեջանի սև ցուցակում, այդ թվում նաև Պեկրեսի այցը կառանձնացնեի, որին ընդհանրապես իհարկե սա նրա PR կամպանիայի մի մասն էր, բայց այնուամենայնիվ համակրանքի որևէ դրսևորում, Արցախի սուբյեկտայնությունն առանձնացնելու և Արցախը կարևորելու որևէ գործողություն մեր կողմից բնականաբար շատ բարձր է գնահատվում, և այս ուղղությամբ իհարկե մենք սպասում ենք նաև հետագա գործնական քայլերի։ Եթե այսօր իհարկե շարունակվում են ԱՄՆ կողմից տրվող ամենամյա օգնությունները, Ռուսաստանը սա իհարկե ուղիղ ամենաուղղակի օգնությունն է, Ռուսաստանը ամենաուղղակի օգնությունն է ֆինանսական աջակցությունը, հումանիտար աջակցությունն է ցուցաբերում Արցախին խաղապահների խողովակով, Ֆրանսիան դեռևս այս ուղությամբ իհարկե քայլեր չի ձեռնարկել, բայց իհարկե առաջիկայում կարելի է սպասել նաև նման քայլերի, եթե մեր բոլոր պրոբլեմների ուրեմն փաթեթը համակողմանի ներկայացված լինի և կարիքներն արդեն իսկ գնահատված լինեն, կարծում եմ, որ կարելի է սպասել նման գործընթացների։ Ինչ վերաբերում է ընդհանրապես այս ուղությամբ ընդհանրապես Արցախը ելքի և մուտքի այդ արտաքին այդ արձագանքներին, ապա շատ կարևոր է, որ իսկապես այս պատվիրակությունների անդամները որևէ կերպ փաստացի չեն մտահոգված չեն Ադրբեջանի այս վարքագծով, բայց կարծում եմ ամեն ինչ պետք է անել, որպեսզի Արցախը առավել շատ ինտեգրված լինի աշխարհին և որևէ կերպ մենք չվերածվենք փակ ինչ-որ համակարգի, փակ չճանաչված պետության, ինչ-որ այսպիսի ներքին ուրեմն ինչ-որ ինստիտուցիոնալ առումով չճանաչված պետության, բայց փակ պետության, մենք դա պետք է ընդհանրապես խոչընդոտենք այս գործընթացներին։ Հաջորդ հանգամանքը, որ ես կմատնանշեի, սա իրավականն է, ես կարծում եմ, որ եթե այսօր հնարավորություն կա, իդեպ իպատիվ հայաստանյան իրավապաշտպանների, պետք է ասել, որ բավականին մեծ գործընթացներ տեղ ունեցան միջազգային ատյաններում իրավական փաթեթը ներկայացնելու առումով, ես կարծում եմ, որ այս դեպքում գործընթացը շարունակելի է, իհարկե տասնամյակներ է ձգվելու, այն որ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան ներկայացվեցին ուրեմն Գերիներյան հետ կորածների հարցերը, միեդում քննարկվեցին այս հարցերը, արդեն իսկ ընթացք է տրվել Հայաստանի գանգատն ընդդեմ Թուրքիայի 44-օրյա պատերազմում նրա ներգրավվածության մասին, ես կարծում եմ, որ սա պրոֆեսիոնալ մեծ աշխատանքի արդյունք է և հետևաբար այս գործընթացները իհարկե շարունակելի են և սա ևս միջոց է այս խնդիրները բարձրաձայնելու միջազգային կառույցներում, և ես կարծում եմ, որ այս բոլոր գործընթացները կարող են իսկապես հուսադրող լինել, որ գուցե միջազգային իրավունքը իրականում ինչ-որ մի պահից սկսած նաև աշխատի մեր օգտին, որովհետև մենք ունենք միջազգային իրավունքի ազգերի ինքնորոշման սկզբունք, որը այս պահին իրացված, այսինքն իրացման խնդիր ունի միջազգային ասպարեզում, այսինքն միջազգային ճանաչման մեր խնդիրը ամիջականորեն առնչվում է հենց ազգերի ինքնորոշման սկզբունքի հետ։ Եվ կարծում եմ, որ մենք ունենք մեր վերջնանպատակներ, ու սա է մեր խնդիրը, լինի դա այս պահին ad-hoc, լինի դա de facto, լինի դա բոլոր տեսակի հարաբերություններ, որոնք նույնիսկ այս պահին բացառում են ճանաչումը, հարաբերություններ, որոնք բացառում են ճանաչումը, մենք պետք է օգտագործենք նաև այդ ուրեմն հարաբերման հնարավորություններն աշխարհի հետ։ Եթե եւ ի վերջո հնարավոր է, որ մենք գանք նաև դե յուրե ինչ-որ մակարդակի, իհարկե կրկնում եմ, որ դա կրկին կարող է ձգվել տասնամյակներ։ Շնորհակալություն Տիկին Բաղդասարյան, շնորհակալություն նաև ձեր լավատեսության համար, հաջորդիվ եւս մի քանի թեմա, որ առանձնացրել ենք լրահոսից։ Հունվար
Հունվարի 6-ին հայարաքելական եկեղեցին նշեց Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության տոնը, որը Հիսուսի Սուրբ Ծննդյան եւ Մկրտության հիշատակումն է։ Ավանդույթի համաձայն խաչը ջուրն իջեցնելը խորհրդանշում է Հիսուսի հորդանան գետը մտնելը։ Հանրապետության հոգևոր եւ աշխարհիկ բարձրաստիճան պաշտոնյաները Սուրբ Ծննդյան պատարագին մասնակցել են Գանձասարի բարձունքում։ Գանձասարի Սուրբ Հովհաննես եկեղեցում Արցախի թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրամյանի հանդիսապետությամբ եւ ձեռամբ է կատարվել Սուրբ Ծննդյան պատարագը, որին ներկա է գտնվել նաեւ Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը բարձրաստիճան պաշտոնյաների ուղեկցությամբ։ Ընթերցվել է նաև օրվա արթիվ ամենայն հայոց հայրապետին նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին երկրորդի պատգամը։ Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն ավետիսը այս օրերին աղետալի պատերազմի կորուստների ցավով որ մոգվող, բեկված ու տագնապած անորոշություններով անհանգիստ մեզ սրտերի մխիթարություն և սփոփանք է բերում, որ տիրոջ փրկարար շնորհներով զորանան, հավատով փոխակերպեն և հույսով հաղթանակեն։ Թեմակալ առաջնորդի խոսքով այսօր համամարտկային տոն է, Արցախի համար, սակայն օրը յուրահատուկ խորհուրդ ունի։ Իմ մաղթանքս է արցախահայության մեր հերոսական ժողովրդին, որպեսզի աստվածապարգև այդ մսուրից Քրիստոսի Սուրբ Ծննդյան լույսը ճառագի Արցախ աշխարի վրա, միավորելու մեզ, ոգևորելու, զորացնելու, որպեսզի կարողանանք դառնալ մեկ հոտ և մեկ հովիվ մեր պետականաշինության և մեր Արցախ աշխարի փրկության համար։ Պատարագից հետո կատարվել է ջրօրհնեքի կարգ, ավանդույթի համաձայն խաչը ջուրն իջեցնելը խորհրդանշում է Հիսուսի հորդանան գետը մտնելը։ Արցախում տարվա ջրօրհնեքի խաչքավորը Վարդան Բալայանն է։ Մեր փոքրիկ պետությունը պիտի դառնա Քրիստոսի մսուրը, ազգովին խոնարհվելով այդ մսուրի առաջ, Քրիստոսի լույսի առաջ, որպեսզի մեր երկիրը լուսավորվի, մեր երկիրը հզորանա, մեր երկիրը դառնա միաբանված, դառնա ընտանիք։ Եթե մենք կարողանանք կրողը դառնալ այդ մեծ սիրո, մենք կդառնանք իրապես լուսակիրը, ջհակյակիրը և կդառնանք լույսի որդիներ և կփրկենք մեզ տարատեսակ բնույթի այդ վերքերից ու կբուժվենք ու մեր հայրենիքը ոտքի կկանգնեցնենք։ Թող բոլորս այսօր ծնկի գանք մեր հոգու մեջ և բոլորիս մեջ թող ծնվի Քրիստոսը։ Այսօր ես լսեցի մեր միասնականության և միասնության հրահանգը Աստծուց, լինենք միասնական, մեկ հոտ և մեկ հովիվ, ինչպես Սրբազան հայրն ասաց։ Սուրբ Ծնունդը ինքը խորհրդանշում է մեր Փրկչի ծնունդը, ով ծնվեց և ապրեց և խաչվեց մեզ համար։ Ես միշտ մեծ սպասումով եմ այս տոնին սպասում և ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ հենց Գանձասարում, ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուր հայ քրիստոնյա կարևորի այս օրը, մասնակցի Սուրբ Պատարագին։ Կորոնավիրուսային իրավիճակը բնութագրող թվերում որոշակի դրական միտումներ են արձանագրվում, փոխարենը մարտահրավերներն ավելացել են այլ ուղղությունում։ Հանրապետությունում դիտվում է սուր շնչառական հիվանդությունների տարածման բարձր մակարդակ, համաճարակաբանական վերլուծությունների արդյունքները փաստում են, որ ամբուլատոր պոլիկլինիկական կազմակերպությունների շնչառական վարակներով պացիենտների 80%-ը մինչև 18 տարեկան երեխաներն են։ Իրավիճակի վերջին զարգացումներին ծանոթանալու նպատակով շաբաթվա սկզբին ոլորտի պատասխանատուների հետ հանդիպել է պետական նախարարը։ Արցախի Հանրապետության պետնախարար Արտակ Բեգլարյանն այցելել է Արևիկ բուժմիավորում առողջապահության նախարարի և ոլորտի պատասխանատունների հետ քննարկելու Հանրապետությունում սուր շնչառական վարակների աշխուժացման հետ կապված թեմաները։ Հիվանդանոցի գլխավոր բժիշկը հաստատում է, վարակակիրների թիվն աճել է։ Դա նկատելի է թե ամբուլատոր պոլիկլինիկական և հիվանդանոցային կազմակերպություններ դիմողների թվում, թե շտապօգնության կանչերում։ Ոչ միայն վիրուսների մասով, կանխարգելման մասով, այլ նաև ընդհանրապես առողջապահական կրթությունով, որը շատ կարևորություն է, ուղղությամբ պիտի քննարկենք։ Պարոն Այրյան, այս մասով պիտի լրացիչ քննարկումներ ունենանք, ծրագիր մշակենք։
հաջորդը իմունիզացիան, մի հատ լրացիչ եկեք քննարկենք հաջորդ տարի օրինակ ինչ ենք անում, ժամանակին ինչքան ենք բերում դպրոցներում, առաջարկում ենք ակտիվ իրազեկում ենք քաղաքացիներին, որով ցանկանում են կարող սեզոնային գրիպի դեմ պատվաստվել։ Ես անձամբ կգամ կպատվաստվեմ։ Քննարկման արդյունքների համաձայն, եթե առաջիկա 3 օրվա ընթացքում բուժհաստատություններ դիմողների թիվը նվազի, դպրոցական արձակուրդները երկարաձգելու կարիք չի լինելու։ Գրիպի դեպքերի աճ պարբերաբար դիտարկվում է Արցախում, նշում է Բժիշկ Լալայանը։ Կլինիկական ախտանիշներն են բարձր ջերմությունը, գլխացավը, մկանացավը, թուլությունը, կոշտհազը։ Առաջին 2-3 օրվա ընթացքում ջերմությունը բավականին ագրեսիվ է, բավականին բարձրանում, և ջերմիջեցնողների ազդեցությունը այդքան երկար չի լինում, то есть ինքը բավականին շուտ է բարձանում և ջերմիջեցնողների տալու պարագայում քիչ է իջ ասում ջերմությունը։ Ես ժողովրդին խորհուրդ կտայի, որպեսզի այդ 1.5-2 օրը պարզապես անցկացնեն։ Սակայն ծնողները պետք է հիշեն բարդություններից բխող վտանգի մասին և ժամանակին դիմեն բժշկի։ Հիմնականում դա ջերմությունից դուրս երեխաների թուլությունն է, երբ որ փոքր հասակի երեխաները չեն խաղում, անընդհատ պառկած են, անընդհատ քնած են, հեղուկ ընդհանրապես չեն ընդունում, բնականաբար այդ պարագայում պետք է դիմել բժշկին, որովհետև եթե երեխան հեղուկ չի խմում, ջրազրկվելու հավանականությունը բավականին մեծ է և երեխային ստանալու խնդիր է լինում։ Սուր շնչառական վարակներով, գրիպով չհիվանդանալու, ինչպես նաև հետ գրիպային բարդություններից խուսափելու նպատակով, Արցախի առողջապահության նախարարությունը կրկին հիշեցնում և հորդորում է խուսափել գրիպանման երևույթներով հիվանդների հետ շփումից, չօգտագործել հակաբիոտիկներ, քանի որ դրանք ցուցված չեն գրիպի և սուր շնչառական վարակների բուժման համար, օգտագործել հնարավորինս շատ հեղուկներ և հետևել անձնական հիգիենային։ Շաբաթվա վերջին այս թեմայով զարգացումներն ամփոփվեցին։ Ընդ որում այդ ամփոփումը վճռորոշ դեր պետք է ունենար հունվարի 10-ից հանրակրթական ուսումնական հաստատություններում դասերը վերսկսել, չվերսկսելու որոշումը ընդունելու հարցում։ Սույն թվականի հունվարի 10-ից Հանրապետության նախադպրոցական հիմնարկները, ինչպես նաև հանրակրթական դպրոցները կգործեն բնականոն հունով։ Հունվարի 10-ից կաշխատեն բոլոր մանկապարտեզները, և դպրոց կհաճախեն 3-ից 12-րդ դասարանների աշակերտները ներառյալ։ Առաջին և երկրորդ դասարանցիների արձակուրդները կշարունակվեն մինչև հունվարի 17-ը։ Նրանք կհաճախեն դպրոց հունվարի 17-ից։ Կապված Հանրապետությունում տարածված վերին շնչուղների սուր վարակով, դեռևս մինչև արձակուրդները դպրոցներում շատ բացակա երեխաներ ունեինք։ Ուստի հորդորում եմ ծնողներին նման ախտանիշներով երեխաներին չուղարկել դպրոց և մանկապարտեզ, հետագայում վարակի տարածումը կանխարգելելու նպատակով։ Մեր վերջին տեսանյութի հերոսները երեխաներն են և նրանք, որոնք որոշել են հակառակ սեփական դժվարություններին ու ծանր ապրումներին ամանորին տոն պարգևել երեխաներին։ Անգամ Շուշիից դուրս գալուց հետո Շուշիի պետական թատրոնը չի դադարեցնում աշխատանքը։ Այս օրերին թատրոնի գլխավոր հանդիսատեսը փոքրիկներն են սահմանամերձ գյուղերում, ոչ թե նրանք են թատրոնին հյուր գնում, այլ համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի նախաձեռնությամբ և աջակցությամբ Շուշիի թատրոնն է սահմանամերձ բնակավայրերում հյուրընկալվում, փոքրիկներին ամանորյա հեքիաթ պարգևում։ Այս օրերին Մարտունու շրջանում են հանդիպումները կայացել։ Համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի նախաձեռնությամբ Շուշիի պետական թատրոնը հյուրախաղերով Մարտունիում է։ Շրջանի Նորշեն, Աշան ու Հացի գյուղերի փոքրիկների համար բեմադրվել է 3 խոզուկները տիկնիկային ներկայացումը։ 7 օր շարունակ Մարտունու տարբեր գյուղերում ներկայացումներ են ունենալու, տիկնիկային ներկայացումներ, 3 խոզուկներ և ոչատ աղվեսը երեխաները հնարավորություն ունեն դիտելու, ու նաև Մարտունիում ևս կունենանք ներկայացում։ Պատերազմի հետևանքով Շուշիի Մկրտիչ Խանդամիրյանի անվան պետական թատրոնը վերականգնման կարիք ունի, բայց ինչպես պատերազմը, այնպես էլ դրան հաջորդող իրադարձությունները չխանգարեցին թատրոնին շարունակել իր գործունեությունը՝ դեկորներ, տիկնիկներ, ձայնային տեխնիկա և այլ միջոցներ։ Ամեն ինչ մնացել էր Շուշիում, սակայն նույնիսկ այդ ընթացքում թատրոնի դերասանները չէին մոռացել փոքրիկ հանդիսատեսին։
ձեռքներիս տակ ինչ որ կար, վերցրեցինք տիկնիկներ, պատրաստեցինք ոչ պրոֆեսիոնալ իհարկե, բայց կարևորը այդ ժամանակահատվածում այն էր, որ Արցախի երեխաները իմանան, որ իրենց հետ է Շուշիի թատրոնը, որ որտեղ որ իրենք են ընտեղել նաև իրենց թատրոնն է, հա, դա իրենց պիտի ոգևորեր։ Եվ այսպես ամբողջ պատերազմի ժամանակ ներկայացումներ ցուցադրեցինք Հայաստանում։ Պատերազմից հետո էլ արդեն սկսեցինք մեր հյուրախաղերը կազմակերպել Արցախում, 3 անգամ արդեն եղել ենք Ստեփանակերտում։ Պատերազմից հետո համազգային հայկրթական և մշակութային միության Արցախի գրասենյակը Շուշիի պետական թատրոնի հետ նման նախաձեռնությամբ հանդես է գալիս արդեն 2-րդ անգամ։ Մինչ այս ներկայացումներ կազմակերպվել էին Հայաստանում ապաստանած տեղահանված արցախցիների համար։ Համազգայինը նպատակ ունի նաև այս ծրագրով փորձել իրենց համախմբել մեկտեղ ու նաև այս ներկայացումները, որ պետք է կազմակերպվեն մի շարք գյուղերում, փորձենք այս ծրագրով փոքրիկ, շատ փոքրիկ մի խթան հանդիսանալ, որպեսզի Շուշիի պետական թատրոնը նորից վերականգնի և նորից սկսի իր բնականոն աշխատանքը։ Իսկ Շուշիի պետական թատրոնում վստահ են, այս հյուրախաղերը թատրոնի վերընձյուղման առիթ կհանդիսանան։ Թատրոնն առայժմ գործում է շրջիկ կարգավիճակով, համոզված են, գուցե այդպես էլ պետք է մինչև վերադառնան Շուշի։ Սա մեզ համար շատ հուզումնալից պահ է, ընդհանրապես պատերազմից հետո, պատերազմի ժամանակ բոլոր մեր ցուցադրած ներկայացումները մի տեսակ շատ մեծ հուզումով են այսպես ընթանում։ Առաջին միջոցառումնա, շատ ուրախ ենք, շնորհակալություն ենք հայտնում հովանավորներին, երեխաները չեն մասնակցում, որովհետև դիտակետում է և դպրոցը և ակումբը։ Ծրագիրը ֆինանսավորվել է Մարտունի քաղաքում բնակվող հայրենադարձ Շանթ Չարշակյանի կողմից հիմնադրված Լորիկ հիմնադրամի կողմից։ Նույն օրը 3 խոզուկները ներկայացումը բեմադրվել է նաև Եմիշճյան գյուղի փոքրիկների համար։ Դարբեր ծրագիրներ կփորձեմ իրականացնել հոս Արցախի մեջ, մեծամասամբ Մարտունի շրջանի մեջ կենտրոնացած։ Ասալ նոր դարվա Զատիկի Սուրբ Ծննդի արթիվ ուզեցինք երեխաներուն համար պամնել, նվերներ բաժնելու ծրագիր կա, փանգաքյուղերը այցելելու և ուզեցինք քիչմը մշակույթով ալ երեխաներուն կյանքը քիչմը լուսավորել, ասենք ավելի մշակույթաբերել։ Սահմանամերձ Նորշենում թշնամի նույնքան մոտիկ է, տեսանելի ու լսելի, որքան այստեղ ապրող փոքրիկների ձայները, իսկ մշակույթի տանն անդորը խախտող մանկական ուրախ ձայները այսօրվանից կազդարարեն նոր միջոցառումների մեկնարկը։ Մենք կշարունակենք հետևել զարգացումներին, շաբաթը կամփոփենք միասին, մնացեք խաղաղությամբ։